2020 թվականին M6 միջպետական ճանապարհի Էնգելս թաղամասի այս հատվածում ճանապարհաշինարարության ծրագրով ջրահեռացման համակարգ կառուցվեց։ Այն նպատակով, որ Սարահարթ թաղամասից թափող ջրերը թաղամասով մեկ չխոսեն եւ անհարմարություն չստեղծեն բնակիչների համար։ Ես առաջարկել եմ, որ դա բաց կառուցվի, ցանցապատ, հա, պատկերացնում եք մոտորապես ինչ, ինքը կհավաքի գարեջրի գործանը, որ կա։ Գարեջրի գործանը առաջին մասով հենց ուղիղ կգա դեպի այն մեր նախկինը, չգիտեմ, ռեստորան ասեմ, փոքր ճաշարանը։ Նրա առաջով այդ սելավաջրերը ամբողջությամբ կտեղափոխվեն դեպի դեպի գետը։ Քանի որ գիտենք, սարերի ձև ծառի ճյուղեր եւ քարի կտորներ գլաքարեր իջնում են, ավելի հեշտ կլինի սպասարկումը, ինձ թվում է հենց ամենառացիոնալ եւ ճիշտ տարբերակն լինելու այստեղ ջրահեռացումը։ Անձրևաջրերը, սակայն, հեղեղատարի միջոցով չեն հասնում դեպետ գետ, առհասարակ դրանք կառուցված հեղեղատար չեն էլ հասնում, ջրերի մի մասը հոսում է դպրոց տանող ճանապարով, մի մասն էլ կուտակվում ճանապարին։ Փաստորեն խնդիրը ոչ միայն չի լուծվել, մի բան էլ ավելին, բնակիչների համար ավելի մեծ անհարմարություններ է ստեղծվել։ Մեր նկարահանման ժամանակ անձրևաջրերի հոսքերը բավականաչափ նվազել էին, բայց առավոտյան այս ճանապարով դպրոց հաճախած աշակերտները պատմեցին, թե ինչ դժվարությամբ են անցել։ Շատերը դպրոց են հասել արդեն ցածակ հուստով։ Մենք մի քիչ առաջ են գնում, նոր ենք անցնում, կամ մարդիկ այստեղ թռնելով են անցնում։ Առավոտը ուժեղ էր, հիմա դքան էլ չի։ Այս ջուրը, ասֆալտի թեքությունը այս կողմի վրա արած, այս երեխեք են գնում, մեծեր են գնում, նոր դուք էլ տեսակ ինչ վիճակ է, հնարավոր չի լը որ անցնեն։ Հիմա հա կինարը մտա գալի, չի կարամ ասի։ Ինչա, երեխա է գալի, դրճված գնում են տուն։ Այն, որ հեղեղատարը նպատակին չի ծառայում, սխալ նախագծի արդյունք է, ասում են բնակիչները։ Հավելում, որ ջրահեռացման համակարգը թափվող ջրերի սկզբնամասում պետք է կառուցվեր, որպեսզի հեղեղները ընդհանրապես ճանապարհ չլցվեին։ Կադրում կառուցված 4 հեղեղատարն է, որը վեր է ածվել աղբարքի, իսկ հեղեղան արգել հոսում է ճանապարհով մարդկանց ոտքերի տակով։ Ջրահեռացման համակարգը ընդեղ են սարքել, բայց թե ուրա այն կողմի չկա, որ գնան դիտապի։ Այն վերևիցը շատ հեռվից գալիս է, լրիվ թափվում է ստի Էնգելսի այս հայաթը լրիվ ջուրան։ Այն ջրահեռացման տածքը սկիչը պիլն է, այն անտեղ է ներկա բանը սեպկեն դրեցին, ինչ է, մեքենաները գնում են գալի, չող, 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 համայնքապետը այստեղ համայնքապետարանի դերը չի տեսնում, քանի որ M6 ճանապարհը համայնքին չի պատկանում։ Եվ ինքն էլ մասնագետ չէ, որ եզրակացություն տա հեղեղատարի ճիշտ կամ սխալ կառուցելու վերաբերյալ։ Ամեն դեպքում վստահ է, որ անձրևաջրերը այնուամենայնիվ նշված հեղեղատար հասնում են։ Ես մի բան ուզում եմ միանշանակ հստակեցնել։ M6-ը միջպետական ճանապարհ է, եւ նույնիսկ նրանց զբաղեցած հողամասը համայնքային սեփականություն չի։ Հետևաբար, անընդհատ, երբ որ M6-ը մի հատ շատ լավ բանանում, ես ընդհանրապես կապ չեմ ունենում փաստորեն, որտեղ եթե խնդիր ալում, մի փաստորեն ստացվում մեղավորը ես եմ։ Դա իրանք տեխնիկական լուծումը ստացել են, չգիտեմ, հավանաբար նախագծողները եւ հեղինակային հսկողությունը իրականացնելու եւ տեխնիկական հսկողությունները իրականացնողների պատճառով։ Այն, որտեղով ջուր չի գնում, կներեք, ես ձեզ չեմ հավատում։ Չգիտենք, թե ինչից է վստահ համայնքի ղեկավարը, այն դեպքում, երբ թաղամասի բնակիչները հակառակն են պնդում։ Ինչևէ, ըստ քաղաքապետի, որպեսզի հեղեղները թաղամաս չհասնեն, խնդիրը սկզբնամասից պետք է լուծել։ Դեպի առանձնատներ տանող ճանապարհին նախկինում հեղեղատար է գործել, որով ջրերը հոսելով հասել են մինչև այս հատված և թափվել դեպետ գետ։ Հիմա, սակայն, այն հողով է լցված ու չի գործում։ Դա սանային սարդից հավաքված հեղեղատարի ջրերն է։ Եվ որպեսզի տեղով հանկարծ ջուր չգնամ, հեղատարը պետք է կառուցենք սանային սարահարթից։ Միջպետական ճանապարհին, պետական գումարներով կամ չգիտեմ այլ գումարներով կատարվող շինարարության ժամանակ դու ոչ մի շինարարի, ոչ մի ներդրողի, ոչ մի ֆինանսավորողի չես կարող համոզել, որ սարահարթի ջրատարը հավաքելով վերի եւ այդ հատվածում անցկացնի։ Ինքը շատ ճիշտ է նկատել, այդ ջուրը պետք է գնա այն ձեր խաչքարը, որ կա, որ գալիս եք, որ վերևից արդեն կախում ես, այնտեղ խաչքար կա, այնտեղ նույնիսկ մեծ հեղատար կա, իր նույնիսկ ամեն համակարգով, եւ այդ ջուրը պետք է վերևից, խոսքը վերաբերում է սեփական տան թաղամասից, պետք է հավաքվի եւ հատուկ հեղատարի միջոցով գա շրջանցի M6-ը, բայց շրջանցի վերևի հատվածում եւ գնա։ Իսկ արդյոք նշված հեղեղատարը վերականգնելու նպատակ ունեն համայնքապետարանում, Սասուն Խեչումյանն ասաց, որ այն մեծ աշխատանք է պահանջում, անձրևներից հետո կուսումնասիրեն։
Իդեպեմ 6 հիմնանորոգված ճանապարհին կան հատվածներ, որտեղ նորից ջրեր են հավաքվում եւ խոչընդոտում երթևեկությանը։ Բանն այն է, որ ճանապարհի թեկությունները չեն համապատասխանում անձրևաջրերի հոսքերի հետ, որի պատճառով օրինակ գազալցակայանի այս հատվածում հատկապես վարար անձրևների ժամանակ ուղակի ծովակներ են առաջանում։ Այս հատվածում էլ ջրահեռացման հորերն են սխալ տեղ նախատեսել կամ թեկությունները շինարարը ճիշտ չի կառուցել։ Անձրևաջրերի հորերն այլ տեղում են, անձրևաջրերի գոլերն այլ տեղում։ Կուտակվող ջրերը վնասում են ասֆալտացած կույտը, հատկապես ձմրանամիսներին, քայքայում և կարճացնում ծածկույթի կյանքը։ Այս ու Էնգել թաղամասի խնդրի վերաբերյալ հեռախոսով զրուցեցինք ճանապարհը հիմնանորոգող ԵԵԲ-ի ընկերության տեղամասի պետ Արտակ Նաճարյանի հետ։ Վերջինս մեզ ասաց, որ ինքը այս խնդիրներին ծանոթ է։ Իդենք աշխատել են ըստ նախագծի, սա նախագծային սխալ է, և իրենք խնդրի վերաբերյալ հարցերին պատասխանել չեն կարող, նախագծող կազմակերպությունից էլ կոնտակտներ չունեն։ Այսինքն իմացել են, որ սխալ են կառուցում, սակայն շարունակել են կառուցել։ Խնդիրը մնում է բաց, հավանաբար մինչև տարեվերջ անորակ ճանապարհը շահագործման կհանձնվի, ու 1-2 տարի անց կսկսեն այս հատվածների ամենտարյա վերանորոգումները, եթե իհարկե պետությունը փող ունենա, իսկ եթե ոչ, փոսերն ընկնող ու ջարդվող մեքենաների վարորդներն ավանդույթի համաձայն հայհոյանքով ու անեծքով չակերտավոր կմեծարեն նախագծողին, կառուցողին և ճանապարհն ընդունող մարմնին։ Լուսինե Փարսադանյան, Դավիթ Թամազյան, Լուրեր, Անկյուն, գումարած 3 հեռուստաընկերություն։